Շնորհակալություն, պարոն Ղազինյան, իրականում շատ լավ եք լղոզում բոլոր հարցերը, ես էլ եմ հիացած ես ձեր հմտություններից։ Ուղղակի ճիշտ է, մենք հիմա քննարկում ենք տարածքային ինքնակառավարման և շրջակա միջավայրի մշտական հանձնաժողովի ձեր թեկնածության հարցը, ու դուք ձեր ելույթում ասացիք, որ շատ եք խոսել հեծից և կարիք չեք տեսնում հեծի մասին խոսելուց։ Ես նենց չեմ կարծում, պարոն Ղազինյան, դուք պետք է խոսեք միայն հեծից, դուք ուրիշ բանից չեք կարող խոսել, որովհետև դուք եղել եք հեծում տնօրենի տեղակալ իրացման գծով և եղել եք տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար և անցած նիստերից մեկում ես իմ ելույթում նշեցի մի քանի հարցի անդրադարձը, դուք բացակայում էիք և ես ձեզ հարց ունեմ, հուսով եմ այս մեկը չի ստացվի լղոզել, որովհետև հեծի երկու մասնաճյուղերին է վերաբերվում, սպասարկման կենտրոններին, որոնք որ եղել են ձեր քաղաքական թիմի ղեկավարի մոլերում, մասնավորապես Տաշիր առևտրի կենտրոնում և Ռիո մոլի սպասարկման կետերին է վերաբերվում, այնինչ ներկա ժամանակավոր կառավարիչի աշխատանքի անցնելուց հետո այդ մասնաճյուղերի պայմանագրերը խզվել են և մոտակայքում մի դեպքով անհատույց արդեն գտնվել է տարածք, որը պատկանել է հենց հեծին և անվճար այս պահին սպասարկում է մեր քաղաքացիներին տվյալ շրջանում, իսկ մյուս դեպքում արդեն էականորեն էժան հնարավորություն է եղել ավելի էժան տարածք վարձակալել։ Հարցերը շատ են հեծի հետ կապված, շատ-շատ են, ձեր սպասածից էլ շատ են, դուք էլ չեք պատկերացնի, թե ինչ շատ են, բայց այս մի դեպքով եմ ես ցանկանում դուք պատասխանեք, արձագանքի ժամանակ էլ ավելի հետաքրքիր հարց ունեմ։ Ես եթե ասած չլինեի, որ 64 պատգամավորի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ֆրակցիայի և ընդհանրապես որևէ կառավարող մարմնի ղեկավարի կամ առհասարակ բոլորի առաջ բացեմ, ես կզարմանայի ձեր ասածից, չէի զարմանա, որովհետև ասում եք շատ հարցեր ունեմ, խնդրեմ, որ ձևաչափով ուզեք, երբ ուզեք։ Չէ, չէ, հիմա չէ, պարտադիր չի, մենք հո միայն տեսախցիկների համար չենք խոսում։ Հիմա իմ մոտ տպավորություն է ստեղծում, որ ձեզ ոչ թե հարցերն են հետաքրքրում, այլ այստեղ հնչեցնելը։ Դե, ուրեմն կարելի է տեսնել, խոսել, զրուցել, կպատասխանեմ։ Պարոն Խաչատրյան, արձագանքողը ունի իր ժամանակը, կարող է տնօրինել ինչպես ուզում է։ Ցավոք սրտի չենք ճանաչում իրար, մի քիչ որ ճանաչեք կամ հետաքրքրվեք, կհավաստիանաք, որ ես երբեք ոչ մի բան չեմ լղոզում։ Դա առաջին։ Երկրորդը, գիտեք, շատ հետաքրքիր հարց եք բարձրացնում և դա գնահատելու խնդիր է։ Հիմա եթե Ռիո Մոլի գովազդ չհնչի, բայց տարածքը անուններով ասենք, եթե Ռիո Մոլում տարածք ա լինում, որտեղ մոտավորապես 10-15 հազար մարդ ա մտնում և բոլորին շատ ավելի այսպես հեշտ է այդտեղ գալ իր բոլոր, ինչ որ որոշակի կարիքներ հոգալու համար, ինչ որ բաներ անելու համար, դա էլ հետը, և դրանից երկու մեր Արաբկիրի մասնաճյուղը, որը մենք այն ժամանակ համենայն դեպս հազիվ էինք աշխատողներին տեղավորում։ Ես հիմա չեմ կարող ասել կառավարիչը ինչ ա արել։ Այսինքն, այս պահին չտիրապետելով ում անտեղից հանել, ինչ ա արել, որպեսզի այդ տարածքը ստանա, չեմ կարող պատասխանել, բայց գտնում եմ, որ մեր քաղաքացիների հարմարավետության առումով դա ճիշտ որոշում էր։ Եվ երկրորդը, եթե խոսում ենք ամիսը մի 100-200 հազար ավել ինչ որ միտեղ տալու հետ կապված, եկեք մի բան չմոռանանք։ 13 և ավել տոկոսից, մոտավորապես 14 տոկոսից կորուստը իջել է 6,3 տոկոս, հարգելիներս։ Եվ ամեն տոկոսը դա միլիոնավոր դոլարներ են։ Երբ որ մարդը իր ճիշտ կառավարմամբ բերում է նրան, որ սնանկության խնդիր չի առաջանում, պետության համար պրոբլեմ չի առաջացնում, կարծում եմ, որ այդտեղ, եթե անգամ տեսականորեն պատկերացնենք, որ 2 կամ 300 հազար դրամ ավել է եղել, հավատացած եղեք, դա Կարապետյաններին անհրաժեշտ չի։ Կարծում եմ, տրամաբանությանը մոտ է։ Ինչ վերաբերում է էժան տարածքին, օրինակ, Շենգավիթ տարածքում կարելի է տարածք վարձել ներքին Չարբախում, շատ էժան է։ Կամ, չգիտեմ, ինչ որ միտեղ Արաբկիրում, օրինակ, Քանաքեռ Գեսում։ Բայց դա չի նշանակում, որ ինքը ամբողջ վարչական շրջանի համար հանդիսանալու է որպես սպասարկման տարածք, սպասարկման կենտրոնի տարածք։ Պետք է ուսումնասիրել, ինչ է արել, իմ ժամանակ կոնկրետ այդտեղ տեղ չկար նստելու, կաբինետ չկար։ Արձագանք։ Պարոն Ղազինյան, չէ, իրոք հիացած եմ։ Շնորհակալություն։ Բայց չէ, պատասխանները դե վստահաբար թերի են, առաջիկայում վստահաբար կարող անդրադառնանք այս հարցերին ու ոնց կցանկանաք, թեկուզ առանց կամերաների, բայց միևնույն ժամանակ նաև կամերաներով, որովհետև այդ մեր վճարած քաղաքացիների հարկերի մասին այդ 100-200 հազար դրամ էդի, որ դուք ասում եք, ձեր համար մեծ փող չի, Հայաստանի Հանրապետության բազմաթիվ մարդկանց համար դա մեծ գումարներ է։ Իսկ երկրորդ հարցը, ձեզ պատկանող Range Rover մեքենան քաղաքում շրջում էր կարմիր դեսպանատան համարներով, որը որ Ռուսաստանի դեսպանատան բալանսի վրա է նստած։ Ինչ պայմանով է ու ինչ ակնկալիքով է այդ համարները ձեզ տրվել, ինչի դիմաց է տրվել ու որն էր դրա նպատակը այդ կարմիր պետհամարանիշներով Երևանի փողոցներում եւ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում շրջելու։ Խնդրում եմ այս հարցին պատասխանեք, որը եվրոինտեգրումը ընտրած ուժի համար շատ հետաքրքիր է մեր քաղաքացիները լսեն, թե ինչ կապակցվածություն կա Ռուսաստանի դեսպանատան եւ ձեր Շատ հետաքրքիր հարց է, չեմ էլ ուզում ընդհատեմ, բայց ժամանակ արձագանք, պարոն Ղազինյան։ 18 թվականից սկսած ես ինձ բռնացրել եմ այն մտքի վրա, որ զարմանում եմ, թե ինչի եմ զարմանում, բայց հա, համաձայն եմ, դուք էլ կարաք։ Հիմա շատ այսպես դարակազմիկ բան եմ ասելու։ Ցավոք սրտի այդ համարները չի եղել Ռուսաստանի Դաշնության։ Այդ համարները եղել է Լատվիայի պատվո հյուպատոսության համարներ։ Դրա համար էլ եվրաինտեգրում ենք եղել։ Մեքենան չի եղել իմ սեփականություն, մի րոպե, ժողովուրդ ջան, կներեք։ Մեքենան չի եղել իմ սեփականությունը։ Մեքենան եղել է Լատվիայի հյուպատոսության սեփականությունը, եղել է հյուպատոսի սեփականությունը եւ պարոն Խաչատրյան, Հայաստանում, Երևանում, այդ թվում նաեւ մեր ֆրակցիայում, ես եղել է դեպքեր, որ Սուքիասյան Հայկի մեքենան մի ամսով վերցրել եմ տարբեր պատճառներով։ Այդ մեքենան ես նախ չեմ վարել անընդհատ, եղել են դեպքեր, չեմ ժխտում, բայց մեքենան կարող եք ճշտել 40 Տ ինչ Ժամանակ, հարգելի գործընկերներ։ Հարգելի գործընկերներ։ Նա կրկնի հարցը, չեմ լսում, էլի շատ կարևոր է։ Հարցը ավարտվեց, ձեր պատասխանն էլ ավարտվեց։ Արդեն վերջի տալու, չէ՞ պատասխանը։ Նորից կրկնում եմ, հյուպատ Ժորժ ջան, ներողություն, 15 վայրկյան շատ կարևոր է։ Ավարտեք, Հյուպատոսը հանդիսանում է իմ ընկերը, քաշվավ այդ տղեն։ Իմ ընկերը իմ մեքենան է վերցրել, ես իրա, դա իր։ Հայտ եմ ասում։ Հիմա եթե մարդը իր հյուպատոսության սեփականության վրա գրանցված մեքենան, պրոստը չեմ հիշում, 40 Տ ինչ էր, էլի, որ ասեմ, ստուգեք, տեսնեք։ Շատ լավ, ավարտեք, պարոն Հյուպատոսությունն է։ Բայց հարգելի գործընկերներ, տենց մի զարմացեք, Սամվել Կարապետյանն էլ նաև Կիպրոսի քաղաքացի, այ քեզ բան։